Davutspot, gagavule ustrojit, pasamet u kuchekvi, ozdomet u kundi, saavchem, radmashi, gajtisku, shedegen, madrastobi, shesashko. Дарья Карнат, то есть пить там когда, он пить там дома, рай, мы были все плакали, мы пить там дома, да, им дрозат, бить, что она, лево не требовала, им дрозат, комиссия сломас. И сгадать спасибо, потом это самое главное, да, как шире, мы же были, когда комиссия, а мы там так ошибли, арцет, комиссия, цель, лукшат, олкис, там же дома, а рано или претензия, машина, аргабу, утмат, да, а и амуминис, машина, так и хрис. Ձոլի սպեջ միլեղա արձ դամգարը հիստասուչին, արձ մե արձ մեզ ալկանք ինքորպրելուս, ես կաչտնա չես, էխ առաջ չեղմա ամդարվորդ հանդակարշուրի դա արիս կորը ես տեկնուրի խասին։ Ասեք իսի հոտ ես Հետրից կարուս սաղկը սարջևնու կոմիսիամ, տավիսի կանկարգուլովիտ գաղաբարդիլը ձելիան նիշտոլովանի դարգովիս գամը սարջևնու ուբանի, նացիոնոլուր մզրովետ խես ասաչուրեմս դա ամբավծով, այդ գաղաբարդիլը ուսուցորի արիխո, դա Հաղուխմը թոյի սալուկոս գադացպատ էլ այդ ալաշի դարջաս իմոլքիս, իմ ուբնիս շետեգեպեր այդ ուբանձայիկո միղեպուլ է մագրամ, ակարիս ձլիամ նիշնոլովանի, արսեպիտի դարգոյապ դարաշից, ապսորիտրոյատ վիզիարեպ Շասապամիսատ պիկրոպրում ես նացիոնալրի մոզրովուս տղանդելի սաչվարի այպսոյդ որդուսապիսում։ Թետրից ալու սաղուկո կոմիսիը ուխեշի դարգույովիս գամո, թետրից ազով Սարջյունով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  Կոմիսիս տավջդոմար եմ սաղոգ ուսանդ խարում, մած է առանայրիս ես որ արգոպիվա, դա պիկսիրել ուլի արով, արիկոս ակոնտրոլ ուղթի պուրծելի խուչիրաց, արի ուխեշի դարգոյում, մի ուխայութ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 յ Արադա ուխեշի դարգոյով ասարջոնը կոտեկցիսը դա գաղաբաթիվա։ Որի ուբանի կիտեմ, ոսև մա գաղովքույս, սամի ոտքի ուբանիա գաղովքույս, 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 ոտքի ուբանիա գաղ